Շավոյին են խփել։ Լսել եմ արդեն, խաբարը հասել ա։ Ի՞նչ են խոսում մարդիկ։ Սաղ непонятки-քի մեջ են։ Վրոձի ոչ մեկի հետ լուրջ խնդիր չի ունեցել։ Իսկ ում էր ձեռնտու Շավոյի սպանությունը։ Ռաֆին։ Հա։ Սենց թե նենց Ռաֆն ա ռուլի տանում սաղ գործերը։ Շավոն էլ, ասում են, անբուժելի հիվանդ էր։ Պալյուբոմու վաղ մյուս օր էթալու էր։ Ռաֆը մեծ ամբիցիաներ ունի։ Գորշ կարդինալի դերը իրա սրտով չի։ Նա սիրում ա առաջի գիծ կանգնի ու ամենաբարձր տեղում։ Շավոյի մեջքին մարդիկ կան կանգնած։ Ու եթե իմացան Ռաֆն ա, հաստատ արուն ա թափվելու։ Ոչ մի արուն էլ չի թափվելու։ Շավոն իրան պատխալիմներով ու ժոպալեզներով էր շրջապատել։ Հիմա այդ նույն մարդիկ գնալու են Ռաֆի դեմը կզեն։ Մենք կարանք խանգարենք Ռաֆին, որ քաղաքը նայի։ Ես չեմ ուզում այդ գազանանոցին խառնվեմ, թող ուտեն իրար։ Մենք հիմա շատ ավելի կարևոր գործ ունենք։ Տղեքին անվտանգ երկրից հանենք։ Շավոն հիմա չկա։ Կարող ես հարցը ուրիշ ձևով լուծենք։ Շավոն էս հարցում չկար։ Բեկին Ռաֆն ա թելի տակ առել։ Ու մի մոռացի, որ հիմա մենթերն էլ են տղեքին ման գալի։ Մաքսիմում 2 օրից կճամփեմ տղեքին Վրաստան։ Լավ, իսկ տեղը փոխել ես։ Հա։